вознесенный предо мной, да тюрьма центральная, ни копейки за душу. А если отзыгнем, не стоп бастовым? Ты лево, Микки Шушки кашинг. Ты че урарев чертали? Гнац, хазив карам кшунч кашинг. Ты че урарев чертали? Золотые купола, душу мою радую. А то не дождь, а то не дождь, слезы с неба капают. Золотые купола на груди наколоты. Вари галус сахалкянг арештиатик. Сахалнере камугвум эн кампатажвум. Им верчим и тарва порца цуистовец уравлишат патажвум эн. Ирару ватик джан, ирару. Золотые купола душу мою радуют. А то не дождь, а то не дождь, слезы с неба капают. Золотые купола на груди наколоты. Ատե բանալիների տիրակալներից ով կա, եկեք ես տեխնիկան մի կշբրթեք։ Золотые купола душу мою радуют. А то не дождь, а то не дождь, слезы с неба капают. Верчин анкам танго, випускной жаманак ей парел, халал. Уэлли им хэт. Те, че вор мэнг ертвэл энг, вор ин челан энг, ми асин энг анэлло. Абрэк, эс ми гразэ пагвак, мэнас мюз гразэ, юс сайм поготайов таглор вазэлэ. Те дук шаурнак энг балоти артаев парапкухнэрэ, ес вага капи турскэкам. Зула ласмей карлени чет грач хаванг. Мьюси сайн поготайо вонцэнг таглор вазэлу. Верчи анка мьюси сайн поготайов таглор вазэлэнг 33 тари арач. Бэц эд жаманак мэнк 2 тарекан эйнг. У мьюси сайн поготайо тэгэ мэр сэпхакан тан хаятнэр. Шат переживат миара, халал. Ашви арнов химик вахчикнэри мэцамастуцян агукапэ. Анцортнэна шат чэнэл джоги вор мэнк таглоренг. Золотые купола душу мою радуют. А то не дождь. Неро хэлэшигар, хиванде. Лавша, че вор мне эрку тари араш хиванде ир зэванум, вор хэта шпачвэс. А бэс чэштов хиванде мэгэ адзик. Я! Эс хапум эс лаверин ара? Ես միլիոնավոր ներողություններ եմ նետում ոտերի տակ, Աձիկ Արեշցկի. Ուղղակի այս մանկամիտը չի պատկերացնում, որ հին Աձիկը վախճանվել է և նրա փոխարեն վերածնվել է Արեշցի Աձիկը առասպելի տեսքով. Հայդ ուրիշ, կես պաչիկով կբարև եմ. Դե նստեք, ի՞նչ եք անում.
Ինքդ հոս։ Այդ նստելը քեզ չեր վերաբերվում։ Թրի լավերի համար պիվա բեր։ Ինչ ես անդրոիդ տեսած ինֆորմատիկայի դասատուի դեմքով նայում վրես։ Քեզ գցի ստենդբայ մեջ։ Հալալը չդիմացավ Վարեշցի աձիգի կողմից ցուցաբերված ուշադրության ծանրությանը և ընկավ ստենդբայ մեջ։ Ու քանի որ մնացինք համարժեք հարգանք վայելող լավերով, կուզենայի մի հարց բարձրացնել։ Պապա։ Իհարկե ես իմ ներողությունների պաշարից ևս 1.5-2 միլիոն ներողություններ եմ նետում ոտների տակ։ Եվ ուզում եմ հարցնել, այդ ինչպես եղավ, որ մինուս 2 տեսողությամբ մաններ բյուջետային աշխատողը սկսեց գրիմի տանել նեղության մեջ։ Հարցը փոքրիչ պրովոկացիոնն էր։ Քո փոխարեն ուրիշ մարդ տալես հարցը, ես հիմա երկրորդ սրոկս նստած կլնեի։ Բայց քանի որ սկզբից նշեցիր, որ այստեղ հավաքվել են համարժեք հարգանք ունեցող անձնավորություններ, կպատմեմ։ Ուրեմն հենց մտա գաղութ, երկու հատ շոպլիկ մոտեցան, ասին Շենգավիցի նակազատը կանչումը մոտը։ Արասի ես էպ է Շենգավիցի նակազատին, թո ինքը գանատ ներկանը մոտս։ Ինչ գլուխը ցավացնեմ, Զուլալ ջան, Շենգավիցի նակազատը եկավ մոտս։ Արա, քեզ չեն սովորեցրել, որ միտեղ մտնելուց պետք է բարև ես։ Տումբչկայից վրա վիշնյա կար դրած, տեսա շատ անայում, ասեցի հյուրասիրվի ապի։ Ես վիշյայի կորիզել, մորանում այրա ապրացը, դուրսա գալիս Շենգավիցի նակազատի դեմ ու թեռնումա դրա կատիկը։ Մեկ ասեցի չխառնվեմ իրանց թեմաներին, հետո էլ մտածեցի կորիզին ինչ կա, ինքը վերջում մաքուրա դուրս գալու, ես ամեն ինչը իմ վրա կջարդվի։ Մտաս չէ մտաս ոնց է մեր Շենգավիցի նակազատի նակազատանում է։ Մի խոսքով ես փրկեցի այդ Շենգավիցի նակազատի կյանքը, ու ինքը ինձ ասեց, դու ստեղ պրոբլեմ չունես, կայֆավատեղի։ Ու այդ ժամանակ ես բոլորին ասեցի, Լեկեք ստեղ ասեմ ձեզ առա։ Այո, Սովետաշենցի պտիրը պատմում էր, թե ինչպես է իր դու անխնա ձևով սպարում նակազատի տված պրախոդը։ Հալավ ինչ ենք մի հանքի ինձնից խոսում, սխալ կյանքում ինչ կա։ Սխալ կյանքը արդարացնում է իր անունը, լավագույն տղեկը հեռանում է։ Լավագույն տղեկը ասելով ես նկատի ունեմ վառ անատականություններին, որոնք չհամակերպվելով խամրած իրականության հետ ձգվում են այլ երկրներ։ Իսկ մենք միապաղաղության Սարդոստայնում խճճված նայում ենք, թե ինչպես է ժամանակ ավազի նման հոսում մեր մատների արանքով ու քարանում անդառնալի անցյալի կերպարանքով։ Ականչացելնի ցնդել են։ Մի կողմից պարապությունը, մյուս կողմից էլ կարլենի չի գրազները, էտով պտելնես, որ չցնդես։ Ինչ գրազմեց թիվա։ Նյութական չի, բարոյականը, ավելի ճիշտ անբարոյականը։ Պիտի տկլոր վազենք հյուսիսային պողոտայով։ Դե դա լուծվող հարցա։ Ես ստենդբայի նվիրյալին բարձի թող վազի, մեկի տեղը երկու անգամ։ Ատենց էլ պիտի լիներ,
Բայց ես չի անելու իմ ապրածը ու ներկամերկությունը ու ի ցույց դնա հյուսիսային պողոտայի ուրախ տուրիստներին ու տխուր ընդդիմադիրներին։ Տես, եթե պետք լինի, ես կասեմ կվազի։ Դեմ, չեմ կարծում, որ քո միջամտության անհրաժեշտությունը կլինի, բայց այնուամենայնիվ ցնկացալ ու գետնախոնար շնորհակալ եմ։ Да, Ражем. Золотые купола, золотые купола, душу мою радуют. А то не дождь, слезы с неба капают. Золотые купола. Алал, дур сари стэнбайт. Только синие они. Զուլար, ինձ թվում է Իսրայելը կխփի Պարսկաստանին։ Իսկ ինձ թվում է Իսրայելը չի համարձակվի խփել Պարսկաստանի պես հզոր պետությանը։ Եթե Ադիկը համարձակվել է ինձ ղրգի պիվի, ուրեմն Իսրայելը մեկից մեկ կհամարձակվի խփի Պարսկաստանին։ Սպասի ջեմա։ Ինչ ա եղել Ադիկ։ Մի տարի զոնայում գրիմիցյալս մարդու համար անհասկանալի հուզմունք եմ ապրում։ Տղուս մի տարիա չեմ տեսը։ Շատ բան չես կորցրել։ Բալամիկաս։ Բալաս, ֆունցիկաս։ Ես ոնց ես փոխվել, այլ միատ գրկեմ, ծավատ տանյեմ։ Ադիկ, եսի Արամիկը չի, եսի զամոգ սարքողնա։ Գնարը։ Հեհա ասինք սխալ կյանքա, բայց ոչ թե էտ աստիճանի։ Արամիկը չեր կարա մի տարվա մեջ ես խոմ մեծանար։ Լավ, արի գնանք ներս։ Ջեմ, իսկ վրդան ոնց ա։ Պտի որ լավ լնի։ Այսինքն ոնց պտի որ լավ լնի։ Ուզում եմ ասեմ Ստեչի, Ամերիկայա։ Մողս ինչ ես տեսնում, մի տարվա մեջ մի անգամ Նասվիդանքու չեկավ աղբորը տեսնի։ Իսկ ամերիկաները նիբոյս գնում գալիս ա։ Արամիկ, հլարի։ Դա ավելի ջեմա, PlayStation եմ խաղում։ Արարի, հերը տա բերդից դուս եկե։ Դա ավելի ջեմա, PlayStation եմ խաղում։ Ալան է մի այդ թապով վասելով եկար ստեղ այլ ֆունցիկ։ Պապ, վասում էին դու պիտի երեք տարի նստես։ Հանայս չեմ ջոգում, դու ում ես քաշել սնց անջի գարարա։ Երևի սաղ ձեր թեղին։ Մուկը պաշ զակրույմ։ Հրես չեմ ճոգում, դու վապշե չես կարոտել պախանիտ։ Այդ լուրը լսելով դու հարիք-հարիք գորալով ձերքերը տոթում թապտալով պիտի գարդարներ գիրկաս։ Ուր արա։ Գնամ հարիք-հարիք գորալով ձերքերը տոթում թապտալով գամ թռնեմ գիրկըդ։ Եչոտ նիվրո բայս, ես կայֆաված ես դինում պախանիտ վրա, այ ֆունցիկ։ Չէ, պապ, ուղղակի մոտ առաջի անգամա, որ պապան բանտից ազատվում ա, ու չի գիտեմ այդ դեպքերում ինչ անեմ։ Յարա, արի, թռի գիրկաս։
Պապ, երկար ենք սենց գրկված մնալու։ Ուղղակի PlayStation-ի պաուզան չեմ սխմե, հիմա խաղ առանց ինձ է շարունակվում։ Դելա Ֆունտիկ տղա, դու ուղղակ գնա քո կամեր, ես քո հետ գիշերը պրավերքից հետո կխոսամ։ Գնանք, աղբորս համար սուխ ու սկի չայով մի հատ քեֆիր սարքեմ։ Բան չի փոխվե, ամեն ինչ նույնն ա մնացե։ Ույ, Ատիկը, քեզ բերդից բաց են թողել, ույ, ոնց եմ կարոտը քեզ։ Դե որ կարոտելս մի հատ գրկի պախանին։ Վախենում եմ։ Դու մի տարյակ ինչ ես տեսել, վախնում եմ, որ հենց ստեղ ինձ գցես սեղանի վրա ու տեսնես։ Այդ Մաշեն, ես մինչև այդ մի տարի նստելը 4 տարի էլ ինչ էի տեսել, ինչ էի քեզ անում։ Հայելի, ինչ ես քեզ դրել սոֆա լորանի տեղ։ Դու պտի երազես, որ աձիկի նման տղեն քո վրա նայի։ Հանց արի, մի հատ գրկեմ քեզ։ Ու, ես ոնց ես սիրունացել, ես ոնց ես չաղացել, արի մի հատ պոնչի կանեմ քեզ։ Լսի, աղջիկ ջան, պոնչիկները պոնչի կանոսում են, իսկ հոտ իմաց կանգնաց է արեշցի Հայդիկա։ Ես զոնայում գրիմի ճանեմ, դու ինձ պոնչիկ անես առաջ, այ։ Բայց գրիմիտ ինչ է, Ածիկ։ Ածիկ ջան, Սոֆանսկի բիթի հարիֆ էլ չի, որ բաց ադրես գրիմիտը ինչ է։ Հա, բայց ինքը պատի իմանա, չէ իրան ոչ պայ արեշցի Ածիկի հետ։ Ես հիմա իրան կարճ ինստրուկտաժ կանեմ, Սոֆա, սրանից հետո Ածիկին Պոնչիկ ու բլդուղ չանես, ու լավի տարիր։ Բայց ու լավիտն ինչա։ Չէ, գնաս տուտ, դավայ դասվիդանի։ Բայց ուր գնամ, ես նոր եմ եք է գործի։ Ոնց, դու այստեղ ես աշխատում։ Հա։ Պարտարակ ես գործի անդունել։ Ջեմա, դու չես պատմել Ածիկին ճշմարտությունը։ Ես ճշմարտություն, մատ նորմալ բան ասեք հասկանամ, խոսացեք արա։ Վրթո։ Ես ով է շամպինյոնը։ Ահա, դե ինչպիսին եք դու Կարկազի Կարագյոզյան։ Եսի հաստատ ու արդանը չի չէ։ Թույլ տվեք ներկանալ, Գյորգի Միրզոյան, մարդկային ճակատագրերի ինժիներ, այլ կերպ ասած հոգեբան։ Ներող կլնես, ապեր, ձեռերս թացա։ Մարկաջի Կարագյոզյան, ճշտի հյուպատոսը հարավային արեշում, այլ կերպ ասած պախան։ Շատ հետաքրքիր հումոր ունեք, Արկադի։ Հանկարծ Պոնչիկը բլդուղ չանեք։ Մեկ էլ Նավսյակի սրա աման չաման դանակ պատարակաղ բաժակները կառանձնացնես։ Դե ինչ, եկավ այն կուլմինացիոն պահը, երբ ես պետք է բացատրեմ, թե ինչ եմ անում այստեղ, ինչ կապ կա իմ և ձեր միջև, և վերջապես ինչու եմ ես այս տեսքով։ Ուզում ես սահմանափակվենք նրանով, թե ինչ ես դու ստե անում։ Of course, of course, Ջեմա Ոսկանովնա։ Ջեմա Ոսկանովնա։ Հետո որ օրվանից Ոսկանովնա դարար։
Ես հաճելի մարդը, որ մտավ իմ կյանք, ասեց, ես ուզում եմ ձեզ հայրանունով դիմել, ինչպես ա ձեր հայրանունը, ես էլ ասեցի, ինձ մի քանի օր ժամանակ տուր պատասխանեմ. Այսինքն քեզ մի քանի օր պետք էր, որ դու հորդ անունը ասեիր։ Դե հլը մինչև պասպորտս վերականգնեցի, հլը մի հատ էլ տվեցի կարդացին, նոր իմացա, որ ես ոսկանվնա եմ։ Հաճելի մարդ, դու նոր ինչ էիր ասում։ Ուզում էի ձեզ խնդրել երկու հատ սրտան սուրճ, ես ինչպես միշտ դառն եմ խմում։ Դու ոնց ես խմում։ Ինչի դու չես հիշում, ես սուրճը ոնց եմ խմում։ Ես քեզ համար երբ եմ սուրջ դրել, որ հիշեմ։ Քաղցար։ Ուրեմն, մի հատ սրտանց դառը, մի հատ էլ սրտանց քաղցր։ Իսկ ես ինչ անեմ իմ տիրակալ։ Տիրակալ։ Ուշադրություն մի դարձրեք, ես նրան վարձել եմ որպես ինձ ասիստենտ, Սոֆայիդա։ Սոֆայիդա։ Հետ դու օրորվանի Սոֆայիդա դարար։ Ածիկ, ես պասպորտով միշտ Սոֆայիդա եմ եղել, երկու անունների գեղեցիկ հանրագումար։ Այսինքն մի տատի տանունը Սոֆա էր, մյուսինը Այիդա։ Ոչ, պապիկիս անունը Սոֆոկլ էր, իսկ տատիկիս անունը Զինայիդա։ Ինչ կկամենակ իմ տիրակալ։ Սոֆայիդա չկա, դուք բարձրացեք վերև և պատրաստեք իմ սեմինարի տեքստերը։ Որտեղ նստենք, բազմոցներին, թե դուրս գանք պատշգամբ։ Արի, հելնենք պատշգամբ, մի քիչ մաքուրոտ շնչեմ։ Մեծ, մեծ սաճույքով։ Ասիկ։ Բարի օր, Կարլ եմ։ Յա, չարչարանքի տապաշխարանք մերնեմ սրտիտ, լավ ես հավատ տանեմ։ Դու լավ լինես, Կարլ եմ։ Հալո, Կարլ եմ։ Արգատ ջան, այդ կողիտ ազնավորությունը քեզ հո մոտիկ մարդ չի, բարեկամա, հարազատա, քավորա, քավոր կնիկա։ Ոչ է, ես նրան առաջին անգամ եմ տեսնում։ Արգատ ջան, հլը մի կողմ կանգնի։ Ալա, այս շապագլյակ, ես քեզ ինչ կարլեն, առավել ևս հելո կարլեն։ Լավա չասիր հելո կիտի։ Ամբրգել եք սաղատ, լրիվ չապերդ անցել ես այդ տափողակ։ Ես առաջարկում խոսակցությունը ներսում շարունակեմ։ Ես ա գալու եմ ըտեղ։ Դելա, Կարլեն ջան, հարա, որոսարը, որոս։ Հավայ, մերնեմ սրտի։ Վերջապես կասես, թե դու ով ես այդ Կիսանդրի։ Հիմա նստենք, ես ամեն ինչ կբացատրեմ։ Սոֆայիդա, տան արգուվաճարքի պայմանագիրը կբերեք։ Որ տան պայմանագիրը։ Արկադի, ինձ թվում է դուք շարունակությունը պետք է լսեք նստած վիճակում։ Յասի։ Ապա, ապա, ապա։ Ես ապրում էի Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ապա։ Մոտ մեկ տարի առաջ Ամերիկայում ես հանդիպեցի ձեր եղբորը, Վարդանին։ Ապա։ Եվ նա առաջարկեց ինձ գնել իր տունը։ Եվ ինչպես հասկացաք այս ամենից, ես գնեցի այս հիասքանչ տունը։ Ապա, արի։ Ոչ քեշ։ Վերցրեք տիրակալ։ Շնորհակալ եմ, Սոֆայիդա, դուք բարձրացեք վերև և շարունակեք ուսումնասիրությունները։ Ահա և
սանարք վաճարքի պայմանագիր։ Այստեղ սևով սպիտակի վրա գրված է, որ Վարդան Կարագյոզյանը, այսուհետ վաճառող, Գյորգի Միրզոյանին, այսուհետ գնորդ, վաճառում է իր տունը, լողավազանը, տան ողջ քույքը և ձեզ, Արկադի։ Եղավ քեզ, Ազիզ ջան։ Արա, ես ինչ եմ անում, ուզում էի ասել չնդելես այ համբալ։ Իմիջ այլոց, այս պայմանագրում դուք հիշատակված եք հենց այդ բառով, Արկադի Կարագյոզյան, այսուհետ համբալ։ Ոս, հիմա դու լուրջ ես ասում։ Այո, Արկադի, դուք իմ սեպականությունն եք։ Մամանդ Կլայդերման։ Дом казенный предо мной, да тюрьма центральная. Гарри Галус Сахалкиак, Орештиатик. Да дорога дальняя, над обрывом полтума. Лена Халашигар, Иван Дэм. Парамикас. Balas, funtikas, es wants es pochvel, almert kirkem, zavet tanyem.